Պարոն Սագուլյան, դուք գիտեք, որ ձևավորվել է ոչինչ ակաթ, հա, սահմանադրական բարեփոխումների դեմ պայքարող, նույնիսկ հրապարակումներ եղան այն մասին եւ հայտարարություններ եղան այն մասին, որ հնարավոր է այն քաղաքական ուժերը, որոնք եւ կազմակերպությունները, որոնք դեմ են ներկայիս նախագծին, նոր սահմանադրության նախագծին, հռչակագիր են պատրաստվում ընդունել եւ հնարավոր է նաեւ այլընտրանքային սահմանադրություն առաջարկվի։ Ինչ եք կարծում այս ստեղծված իրավիճակում, երբ խորհրդարանում կարծես դոմինանտ ուժերը եւ Պարգավաճ Հայաստանը եւ հանրապետական կուսակցությունը ամեն բան անում են այս սահմանադրությունն անցկացնելու համար, մնացյալ քաղաքական ուժերը արդյոք կկարողանան որևէ էական առաջընթաց գրանցել այս հարցում? Ասեմ, որ հետեւյալը ամենակարևորը, որ քաղաքական ուժերի քանակը եւ որակը այսօրվա չէ, որ պետք է որոշի, թե հանրակրվեն ինչ արդյունք կտա։ Շատ կարևոր է մեր հասարակության դիրքորոշումը։ Եվ շատ լավ գիտենք, որ հանրապետական կուսակցության իրական վարկանիշը այսօր ինչքան է, հասարակության որ մասն է, որ պատրաստ է աջակցել, եւ Բարգավաճ Հայաստանին է նաեւ, երբ որ նրա կազմից դուրս եկավ Գագիկ Ծառուկյանը։ Այսինքն հիմա ըստ էության Բարգավաճ Հայաստան եւ հանրապետական կուսակցությունը միմյանցից զանազանելու որևէ տարբերակ չկա եւ վարկանիշները ըստ էության ոչ թե մեկինը բարձացավ, այլ մյուսինն էլ իջավ, հավասարվեց հանրապետականին։ Այդ առումով եթե ասենք, ապա անդիմադիր դաշտը կամ այսօր միավորվող դաշտը առնվազն կմոբիլիզացնի հասարակության 80-85%-ի։ Այնպես որ եթե այդ ճակատը իսկապես կարողանա միավորվել, կարողանա մի կողմ դնել բոլոր կարգի անձնական տարաձայնությունները, միմյանց նկատմամբ ունեցած վերաբերմունքները մինչ այժմ, մոռանա ինչ որ պահի անցյալը, հետո դրան վերադառնալու պայմանով գուցե թե, ապա ես կարծում եմ, որ միանշանակ հնարավոր է, որ ոչը կարողանա թելադրել այսօր քաղաքական դաշտին։ Պարոն Սագուլյան, ձեր խոսքից ելնելով, ամեն դիտեցինք Լևոն Զուրաբյանի հարցազրույցն այն մասին, թե հնարավոր է Ռոբերտ Քոչարյանը միանա ոչինչ ակատին, քանի որ ըստ էության այլ ամիսներ առաջ տված իր հարցազրույցում դեմ էր արտահայտվել սահմանադրական բարեփոխումների հայեցակարգին, նշել, որ առայժմ չկա դրա անհրաժեշտությունը Հայաստանում։ Լևոն Զուրաբյանը նշում է, որ ոչինչ ակատի շուրջ նրանք չեն կարող համագործակցել Ռոբերտ Քոչարյանի հետ, քանի որ կամ արտի մեկի արյունը։ Նշեցիք անձնական տարաձայնություններ եւ այլն, բայց արդեն կարծես հակառակ հայտարարությունները հնչում են։ Ես չեմ ուզում դեռևս Լևոն Զուրաբյանի հարցազրույցում արտահայտած մտքերը վերագրել ամբողջ հակին, սա առաջին եւ երկրորդ։ Ես շատ լավ գիտեմ, որ նրանք ովքեր, հա, շահագրգռված են մարտի 1-ի իրական բացահայտմանը, շատ լավ գիտեն, որ այդ հարցում ամենաշահագրգիր անձը թերևս հենց ինքը Ռոբերտ Քոչարյանն է, որովհետև այն ինչ տեղի ունեցավ այն օրերին, երբ ինքը արդեն ըստ էության կար նոր ընտրված նախագահ, ինքը գնացող էր եւ այնտեղ բազմաթիվ այլ նյուանսներ կան, ամենաշահագրգռվածներից մեկը ինքն է, այն ժամանակ լինելով նախագահի ազգային անվտանգության հարցերի խորհրդական եւ այդ դեպքերից հետո նաեւ զրույց ունենալով Քոչարյանից գիտեմ, որ ինքը ամենաշահագրգռվածներից մեկն է։ Ուստի պետք չի, որ մենք ի սկզբանե փորձենք այս հարցը դնել օրակարգի վրա։ Եվ երկրորդ, այդ առումով շատ լավ արտահայտվեց Արամ Զավենի Սարգսյանը, եթե չեմ սխալվում, հենց ձեր առաջին ԵՄ կայքին, որտեղ սա շատ հստակ ասեց, որ այսօր պայքար չի անձերի միջև, պայքար չի թեկնածուների միջև։ Մենք բոլորս ընդբրում ինքը հենց տվեց, հատկապես նաև Քոչարյանի անունը, որ պետք է մոռանանք ամեն ինչ և միավորվենք այդ ոչի շուրջ։ Եվ հարց կա, ոչը կախտի, թե այո։ Եթե այոն հաղթեց, ապա մենք բոլորս ենք պարտված, եթե ոչ, ուրեմն մենք բոլորս հաղթած ենք, որից հետո նոր կարելի է անդրադառնալ այն խնդիրներին, որ կարծես թե տարաջատում է մեզ միմյանցից։ Եվ Զավեն Սարգսյանը նշում էր, որ Ռոբերտ Քոչարյանի շուրջ չի հավաքվի, հա, քանի որ կան։ Հիմա որևէ մեկի շուրջ, եթե մենք ասում ենք, որ բացառում ենք անձեր, հա, կա իր դեմքով պայման, ոչ թե մյուս քաղաքական ուժերի միջոցով թիկունքում։ Ոչ մեկը չի էլ ասում, որ Քոչարյանը վերադառնալու է ինչ որ մեկի դեմքով, անպայման բնականաբար վերադառնալու է իր դեմքով։ Եվ եթե որ ինքը գալու է, եթե ընդենք ասի ոչ, այդ կապ չունի մյուսները, այդ ոչի կողմնակիցները համաձայն են դրան, թե չէ, ամեն մարդ իր ավասու է իր տեսակետը։ Հիմա ես էլ գիտեմ, որ շատ քաղաքական ուժեր, որ միավորվում են, նրանց մեջ կան մարդիկ, ովքեր իմ հետ երբևէ կյանքում բառ անգամ չեն փոխանակել, օրինակ ասում են, որ Իսագուլյանը պիտի չլինի, դա իրանց խնդիրն է, իրանց պրոբլեմն է։ Եվ որ ինձ օրինակ քաղաքական գործիչներից մեկը հարցրեց, որն է պատճառը, ես ասաց, պատճառը մեկն է, ես իրանց կենսագրությունը ծնունդներից մինչև այսօր գիտեմ, իրանք իմ մասին, բացի ասոցիացիաներից, ոչինչ չգիտեն։ Եվ ոչ թե ես եմ վախենում իրանցից, այլ իրանք վախենում են ինձանից, որտեղ իմ ներկայությամբ այն ինչ որ կարող են ասել, չեն ասի։
Շատ լավ իմանալով, որ ես շատ կյանքի դրվագներ գիտեմ իրենց, որ իրենց ուղղակի խոչընդոտում է, եթե հանկարծ գնա հարցը փաստերին, թե ով ինչ կշիռ է ունեցել, ով ինչ դերակատարություն է ունեցել շատ-շատ երևույթների ու դեպքերի մեջ. Ուզում եմ ասել, այդ առումով ինձ համար բացարձակ կարևոր չի, թե որ ճամբարում ով ինչ է ասում. Շատ կարևոր է մարդը ասել է ոչ, դա չի նշանակում, որ պետք է գա ինչ-որ փաստաթուղթ ստորագրի։ Միանում է այդ ոչին կամ չի միանում այդ ոչին, բայց ինքը իրա ոչը ասում է, իրա կողմնակիցները գնում են իրա ասացի հետևից։ Կարող է այդ ոչը չդառնա ընդհանուր ճակատ, կարող է լինեն մի լավ կլիներ, որ ընդհանուր լիներ, այդ դեպքում շատ ավելի հեշտանում էին խնդիրների լուծելը, տակտիկական խնդիրների ձևակերպումը շատ ավելի հեշտանում էր։ Բայց եթե տենց էլ չլինի, որ կարևոր է այն է, որ մարդը ասի իրա ոչը, ակտիվ լինի այդ գործընթացի մեջ, եւ ես վստահ եմ, որ ասելով գնալ եւ քվեարկել ոչ նոր սահմանադրությանը, թե ընդհանրապես գործընթացը բոյկոտել, որովհետեւ որոշ տեսակետների համաձայն բոյկոտը իշխանություններին ավելի լայն հնարավորություն կտա ընտրակեղծ արարությունների համար։ Միանշանակ ես համաձայն եմ այդ տեսակետին, բոյկոտը այս պարագայում որևէ դրական արդ, դա նույնն է, որ ջուր լցնել, ուրեմն իշխանությունների ջրաղացին։ Շատ կարևոր է, գուցե այս գործընթացը, որ սկսեմ, ոչի գործընթացը, բերի նրան, որ նախ տեղի չունենա այդ հանրաքվեն, և մինչև հանրաքվե արդեն լուծվեն մնացած քաղաքական խնդիրները, այդ թվում նաև իշխանապողության խնդիրը։ Չի բացառում, որտեղ մենք գիտենք, որ հնարավոր է, որ 100 հազարներ հավաքվեն, եթե իսկապես ընդդիմադիր դաշտը նորից եմ կրկնում, մի կողմ թողնեն այս անձնական տարաձայնությունները, մի կողմ թողնեն այն դրվագները, որոնցով փորձում են միմյանց մեղադրել կամ միմյանցից ուրեմն վարկան իշխելել կամ իրենց դերը ավելի կարևորել, այսօր անձի դերակատարության խնդիր չի, այսօր գործ անելու խնդիր կա։ Եթե հաշվի առնենք էլեկտրոն էներգիայի դեմ պայքարի այդ փորձը, ապա հասարակությունը ինքը պատրաստ է մեկ օրում այդ համախմբումը դրսևորել, մեկ օրում ի հայտ գալ հրապարակ ու այդ խնդիրները դնել։ Եվ այդ կոնտեքստում այն խնդիրները, որ այսօր սոցիալական, տնտեսական ծառացած են ժողովրդի առաջ, մեր հասարակության առաջ, ապա հավատացեք, որ մոբիլիզացիայի համար, եթե հանկարծ նույնիսկ այս իմ ասած կոնսոլիդացիան քաղաքական ուժերի մեջ տեղի ունենա, որ իրանք կարողանան մի պահ մոռանալ իրենց անձնական վիրավորանքներն ու խնդիրները միմյանց միջև, հասարակությունը մեկ օրում կարող է մոբիլիզանալ։ Ես ուղղակի այդ է պատճառը, որ հորդորում եմ, և նրանց ու նաև ես, հա, մարդկայնորեն գուցե, զուտ մարդկայնորեն չեմ ընդունում, չեմ սիրում կամ չգիտեմ իրանց նկատմամբ բացասական վերաբերմունք ունեմ, ասեմ եկեք այս հարցի շուրջ համախմբվենք, որտեղ սա ոչ միայն ազդելու է մեր այսօրվա վրա, ազդելու է վաղվա մեր ապագայի վրա, մեր սերունդների վրա, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վրա, այս շատ կարևոր հարց է, և այս կարևոր հարցերի շուրջ մենք ձանից յուրականչուրի հայրենասիրությունը կդրսևորվի այն պահին ու այն կետում, երբ մենք կմոռանանք մեր անձնականը։ Երբ կմոռանանք մեր անձնականը, ուրեմն մենք միմյանց հետ որևէ հարց քննարկելու խնդիր չենք ունենա։ Այդ տեսանկյունից ես կարծում եմ ցանկացած մարդիկ, այդ թվում նաև Հանրապետության առաջին և երկրորդ նախագահները, ինչու՞ չէ նաև երրորդ նախագահ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ, վայապար հայրապետները ես դա էլ եմ առաջարկել, կարող են նստել ընդհանուր սեղանի շուրջ, քննարկել հարցեր և դա հասարակությանը ներկայացնել, գուցե հասարակությունը չընդունի նրանց տեսակետը, հասարակությունը ինքը իր կարծիք ասի, իր տեսակետն ասի, սա էլ է ելք, և սրանել մենք պետք է պատրաստ լինենք, ով է ասել, որ իրանցից բացի ուրիշ մարդիկ գոյություն չունեն, ցավոք սրտի այսօր հանրապետական կուսակցության մեջ հենց այդ մտայնությունն է, որ լավ, ով իրանից հետո, այսինքն արդեն թվում է, թե Հայաստանում այլևս մարդ չկա և փոխարինող չկա, և երկիրը հանկարծ ինչ-որ մեկի գնալով անտեր է մնալու։ Այս մտայնությունները ցրելու համար ես կարծում եմ, որ արժե, որ այդ մարդիկ այս պահին գոնե դրսևորեն ավելի խոհեմություն և բարի կամք, և դա կլինի բոլորիս համար հաղթանակ։